Գնեք Սանկերամիկա կամ լոգասենյակի կահույք եւ ստացեք նույն գումարի չափով ծորակն ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am Ողջույն, առաջին լրատվականի եթերում տարածաշրջան եւ Անդին հայաց Երևանից հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ես Իրանուշ Պապյանն եմ, անդրադառնալու ենք մեր տարածաշրջանում ու դրանից դուրս տեղի ունեցող կարևորագույն իրադարձություններին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կհամաձայնվի հանդիպել իր ռուս գործընկեր Վլադիմիր Պուտինի հետ, եթե դա կնպաստի Ուկրաինայի հակամարտության կարգավորմանը, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Այս մասին տեղեկացնում է Bloomberg լրատվական գործակալությունը։ Երկու կողմերն էլ համաձայնեցին, որ մեր նախագահների հաջորդ հանդիպումը պետք է կոնկրետ արդյունք տա։ Մենք պետք է իմանանք, որ կա իրական հնարավորություն դրական բան ստանալու, ասել է Ռուբիոն։ ԱՄՆ պետքարտուղարը նշել է, որ Վաշինգտոնը մտադիր չէ հանդիպումներ անցկացնել հանուն հանդիպումների։ Հոկտեմբերի 23-ին Թրամփը հայտարարել է, որ չեղարկել է իր ռուս գործընկեր Վլադիմիր Պուտինի հետ Բուդապեշտում նախատեսված բանակցությունները։ Նա այս որոշումը կայացրել է, քանի որ կարծում էր, որ հանդիպումը չի հասնի այն բանին, ինչ իրենց անհրաժեշտ էր։ Ուկրաինան Միացյալ Նահանգների հետ համատեղ սկսել է ռուսական հարձակողական ԱԹՍ-ներ որսացող ԱԹՍ-ների արտադրությունը։ Այս մասին ըստ Bloomberg-ի հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Սա ամերիկա-ուկրաինական համատեղ արտադրություն է։ Հուսով եմ, որ ապագայում մենք ավելի շատ անօդաչու թռչող սարքեր կունենանք, որոնք որսում են ռուսական ԱԹՍ-ները, հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Ավելի վաղ Զելենսկին հայտարարել էր, որ Ուկրաինան նոյեմբերի վերջին օրական կարտադրի 600-ից 800 անօդաչու թռչող սարք, սակայն այս ծրագրերը կարող են խափանվել ռուսական հրետակոծությունների պատճառով։ Նշենք, որ Ուկրաինան արդեն ունի անօդաչու թռչող սարքեր, որոնք կարող են հակազդել ռեակտիվ շարժիչով աշխատող շահեդ տեսակի ԱԹՍ-ներին։ Ուկրաինան ներկայումս աշխատում է ռուսական կառավարվող ռումբերի դեմ պայքարի ուղղությամբ։ Այդ նպատակով մի քանի ընկերություններ մշակում են մասնագիտացված անօդաչու թռչող սարքեր։ Ավելին, ուկրաինացի ինժեներները ստեղծել են էժան անօդաչու թռչող սարքեր, որոնք արդեն իսկ խոցել են հարյուրավոր շահեդներ։ Եվրոպական հանձնաժողովը եւ Եվրամիության անդամ պետությունները քննարկում են Ուկրաինայի ֆինանսական կարիքները առաջիկա տարիներին հոգալու հնարավոր մեխանիզմները։ Այս մասին Եվրախորհրդարանում հայտարարել է Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Նրա խոսքով Եվրոպական խորհուրդը հաստատել է Ուկրաինային առնվազն 2 տարի կայուն ֆինանսավորում տրամադրելու իր պատրաստակամությունը, սակայն դեռևս համաձայնության չեն եկել այն մասին, թե ինչպես է դա իրականացվելու։ Ինչպես հայտնի է, հոկտեմբերին կայացած խորհրդի վերջին նիստում Ուկրաինային սառեցված ռուսական ակտիվների միջոցով փոխհատուցման վարկերի տեսքով միջոցներ տրամադրելու վերաբերյալ համաձայնության գալու փորձը ձախողվել է։ Ֆոն դեր Լայենի խոսքով ներկայումս ուսումնասիրվում են 3 հնարավոր տարբերակներ։ Դրանց թվում են Եվրամիության բյուջետային պահուստի օգտագործումը կապիտալի շուկաներից միջոցներ ներգրավելու համար։ Մեկ այլ տարբերակ է համաձայնագիրը, որի համաձայն Եվրամիության անդամ պետությունները ինքնուրույն կվերցնեն միջոցներ եւ կուղղորդեն դրանք Ուկրաինա։ Վերջապես կարող է ստեղծվել սառեցված ռուսական ակտիվների վրա հիմնված փոխհատուցման վարկ։ Վերջինիս դեպքում Ուկրաինան պարտավոր կլինի մարել այս պարտքը միայն այն դեպքում, երբ Ռուսաստանը փոխհատուցում վճարի Կիևին։ Ֆոն դեր Լայենը շեշտել է, որ վերջին տարբերակը Ուկրաինայի պաշտպանությանն ու տնտեսությանը աջակցելու ամենաարդյունավետ միջոցն է եւ Ռուսաստանին հատուկ ցույց կտա, որ ժամանակը նրա օգտին չէ։ Այնուամենայնիվ, եթե փոխհատուցման մեխանիզմի վերաբերյալ որոշումը չաջակցվի, Եվրամիությունը պատրաստ է օգտագործել առաջին 2 գործիքները՝ բյուջետային պահուստը կամ միջկառավարական սխեման։ Մենք կկատարենք մեր պարտավորությունները Ուկրաինայի նկատմամբ։ Հարցը ոչ թե աջակցությունն է, այլ այն, թե ինչպես այն կտրամադրվի, հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավարը։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը հանդիպել է Եգիպտոսի արտգործնախարար Բեդր Աբդուլաթիի հետ։
Համատեղ մամուլի ասուլիսի ընթացքում Ֆիդանը անդրադառնալով Գազայի հարցին նշել է, որ միջազգային հանրությունը պետք է հիշի, որ Պաղեստինում պաղեստինյան կառավարումն է գերակա։ Ըստ այդմ Թուրքիան շարունակում է ինտենսիվ խորհրդակցություններ անցկացնել այս հարցերի շուրջ գործընթացի նպաստող երկրների, մասնավորապես Եգիպտոսի հետ։ Նա նաև հավելել է, որ ջանքեր են գործադրվում Գազայի վարչական ու անվտանգության կարգավորումների վերաբերյալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև ստանալու ուղղությամբ։ Գազան Պաղեստինի մի մասն է, այդպես պետք է մնա ու դրան այդպես պետք է վերաբերվեն, հայտարարել է Ֆիդանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ընդունել է Միացյալ Նահանգների ժամանած Հիսուս Քրիստոսի վերջին օրերի սրբերի եկեղեցու պատվիրակությանը։ Ադրբեջանական կողմի հաղորդմամբ հյուրերը շնորհավորել են Վաշինգտոնում Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի ներկայությամբ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության օրակարգի առաջ խաղացման գործում ձեռք բերված հաջողությունների կապակցությամբ։ Ալիևը իր հերթին նշել է, որ Վաշինգտոնում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ձեռք բերված պայմանավորվածությունները պատմական նշանակություն ունեն եւ կարեւոր դեր են խաղում տարածաշրջանի զարգացման գործում։ Նշելով, որ Դոնալդ Թրամփի նախագահի պաշտոնում վերընտրվելուց հետո ադրբեջանա-ամերիկյան հարաբերությունները նոր փուլ են մտել, Ադրբեջանի նախագահը հիշեցրել է, որ այս տարվա օգոստոսին Վաշինգտոն կատարած իր այցի ընթացքում ստորագրվել են երկկողմ հարաբերությունների զարգացմանը վերաբերող կարևոր փաստաթղթեր։ Հյուրերը նաեւ շնորհակալություն են հայտնել Ալիևին Ադրբեջանի կառավարության կողմից Հիսուս Քրիստոսի վերջին օրերի սրբերի եկեղեցու պաշտոնական գրանցման համար եւ հայտնել, որ մասնակցելու են այս եկեղեցու Բաքվի գրասենյակի բացմանը, որը տեղի է ունենալու այսօր։ Բաքվի դատարանը 12 տարվա ազատազրկման է դատապարտել Ֆրանսիայի քաղաքացի գործարար Անազ Դերազին կաշառք վերցնելու գործով, որով անցնում է նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի նախկին թիկնապահը։ Ըստ դատախազության ֆրանսիական Շուր ընկերության մերձավոր արևելքի գծով տնօրեն Դերազը 2018 թվականին կաշառք է ստացել Ռուսաստանաբնակ ադրբեջանցի օլիգարխ Ֆարհադ Ահմեդովից, խոստանալով նրան դուրս բերել Եվրամիության կողմից պատժամիջոցների ենթարկված գործարարների ցանկից ու վերադարձնել նրա կալանքի տակ գտնվող գույքը։ Մեղադրողները նաև պնդում են, որ կաշառք է ստացել նաև Ալեքսանդր Բենալան, նախագահ Մակրոնի նախկին թիկնապահը։ Ըստ Ֆրանս Պրեսի Բաքվի դատարանը որոշել է, որ Դերազը պատիժը կրելուց հետո անմիջապես կկալանավորվի եւ կարտաքսվի Ադրբեջանից։ 2025 թվականի նոյեմբերի 11-ից 12-ը Ժնևում տեղի է ունեցել Ռուսաստանի եւ Վրաստանի միջև միջազգային բանակցությունների 65-րդ փուլը, որը սակայն հաջողությամբ չի ավարտվել։ Ռուսաստանի ներկայացուցիչները լքել են բանակցությունների սեղանը հիմնական հարցերից մեկի քննարկման ժամանակ։ Նշենք, որ վրացական պատվիրակությունը գլխավորում էր փոխարտգործնախարար Լաշա Դարսալյան, իսկ ռուսական պատվիրակությունը Ժնևում գտնվող ՄԱԿ-ի գրասենյակում եւ այլ միջազգային կազմակերպություններում Ռուսաստանի Դաշնության մշտական ներկայացուցիչ Գենադի Գատիլովը։ Հանդիպումից հետո Վրաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, որտեղ նշել է, որ Ռուսաստանի եւ նրա օկուպացիոն ռեժիմների ներկայացուցիչները ինչպես միշտ լքեցին բանակցությունների սեղանը օրակարգի ամենակարևոր հարցերից մեկի ներքին տեղահանված անձանց ու փախստականների իրենց տներ անվտանգ ու արժանապատիվ վերադարձի քննարկման ժամանակ։ Նշվում է, որ վրացական կողմը բարձրացրել է նաև օկուպացված տարածքներում անվտանգության, մարդասիրական ու մարդու իրավունքների հետ կապված բարդ իրավիճակը, ինչպես նաև օկուպացիոն ռեժիմների ապակառուցողական գործողությունները։ Վրացական կողմը բարձրացրել է նաև օկուպացված շրջաններում անվտանգության, մարդասիրական ու մարդու իրավունքների ծանր իրավիճակը, ինչպես նաև օկուպացիոն ռեժիմների ապակառուցողական գործողությունները, ինչպես նաև մտահոգություն է հայտնել վերջին գործողությունների վերաբերյալ, ինչպիսիք են Սուխումի օդանավակայանի անօրինական բացումը, կանոնավոր չվերթների մեկնարկը եւ Ռուսաստանից Սուխումի երկաթուղային ու ծովային ուղևորափոխադրումների բացումը, որոնք խախտում են միջազգային հիմնարար սկզբունքներն ու նորմերը։ Եվս մեկ լուր Վրաստանից։ Վրաստանի իշխանությունները այդ երկրի նախկին նախագահ Միխայիլ Սահակաշվիլիին, որը երկար ժամանակ գտնվում էր հիվանդանոցում, վերադարձրել են բանտ։ Այդ կապակցությամբ Վրաստանի առողջապահության նախարարությունը հայտարարություն է տարածել, որտեղ նշվում է, որ քրեակատարողական ծառայությունը վերջերս տեղեկատվություն է տարածել, որ Վրաստանի երրորդ նախագահի առողջական վիճակը բավարար է եւ այլևս ստացիոնար բուժման կարիք չունի, ուստի նրան տեղափոխել են Ռուսթավիի բանտ։ Նշվում է, որ դատապարտված Միխայիլ
Սաակաշվիլին 22 թվականի մայիսի 12-ին տեղափոխվել է Վիվամեդ կլինիկա ստացիոնար բժշկական օգնության համար, որտեղ նա մնացել է մինչև այսօր երեկոյան։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին նամակ է հղել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահին, պահանջելով, որ Միացյալ Նահանգները եւ Իսրայելը պատասխանատվության ենթարկվեն Իսլամական Հանրապետության դեմ իրենց ագրեսիվ գործողությունների համար։ Նամակը հաջորդել է ԱՄՆ նախագահի վերջերս արած հայտարարությանը, որում նա իբր ընդունել է իր դերը Իսրայելի կողմից Իրանի դեմ ռազմական գործողությունները ղեկավարելու գործում։ Իր ելույթում Իրանի արտաքին գործերի նախարարը ընդգծել է, որ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը եւ անվտանգության խորհուրդը համաձայն միջազգային խաղաղության ու անվտանգության պահպանման իրենց պատասխանատվության պետք է ձեռնարկեն համապատասխան միջոցներ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի ռեժիմի պատասխանատվությունն ապահովելու եւ այդ հանցագործությունների մեղավորներին պատասխանատվության ենթարկելու համար։ Արաղչիի նամակում մեջբերվում է ԱՄՆ նախագահի խոսքերը, որն ասել է. Իսրայելը առաջինը հարձակվեց Իրանի վրա, այս հարձակումը շատ հզոր էր, ես կրում եմ դրա համար լիակատար պատասխանատվություն։ Ըստ այդմ Իրանը պնդում է, որ Իրանի Իսլամական Հանրապետության ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության դեմ Իսրայելի ու Միացյալ Նահանգների ագրեսիվ գործողությունները կատարվել են ՄԱԿ-ի կանոնադրության 2-րդ հոդվածի 4-րդ կետի ակնհայտ խախտմամբ։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք։